Շիրակյան Ռայն հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է շարունակում օրագի ստերատվականը տաղավարում Լուսինե Մովսիսյանն է։ Օրվա գլխավոր թեմաները համարոտ տեսաշարով։ Գյումրիում հրազենային վիրավորումից մահացել է Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակը գլխավորող Վարդևան Գրիգորյանի փոքր որդին Արշա Գրիգորյանը։ Քարոզարշավը ժամանակավորապես դադարեցնելու մասին են հայտարարել առաջադրված բոլոր կուսակցությունները։ Անցնող գիշեր Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը ռադաթարի պահպանման ռեժիմը կրկին խախտել է։ Հայ դիրքապահների ուղությամբ արձակվել է շուրջ 200 գրակոց։ Կառավարության աջակցությամբ հիմնանորոգվել է Իսահակյան գյուղի դպրոցի տանիքը։ Հիմնանորոգման աշխատանքներին զուգահեռ դպրոցում չի դադարել ուսումնական գործընթացը։ Նրա ֆիլմերը տարբեր միջազգային կինոփառատոնների մրցանակների են արժանացել, բերելով նրան միջազգային ճանաչում։ Գյումրիում է ռեժիսոր, սցենարիստ և պրոդյուսեր Արմեն Գասպարյանը։ Սիրիական կառավարական զորքերը կատաղի պաշտպանիչ մարտեր են մղում ահաբեկիչներին Հալեպի կենտրոնական մաս չթողնելու համար։ Ջեբհատ ան-Նուսրա ահաբեկչական խմբավորման գրոհայինները զանգվածային հարձակում են սկսել Հալեպի հարավարևմտյան շրջանում։ Գյումրիում հրազենային վիրավորումից մահացել է հոկտեմբերի 2-ին քաղաքում անցկացվելիք ավագանու ընտրություններում Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակը գլխավորող Վարդևան Գրիգորյանի փոքր որդին Արշակ Գրիգորյանը։ Գյումրիի բժշկական կենտրոնի ծորագիր ստերատվականի հետ զրույցում հայտնել են, որ Արշակ Գրիգորյանը գլխի թափանցիկ միջանցիկ հրազենային վնասվածք է ստացել։ Տեղափոխվել է այսօր ժամը 10:20-ից 10:30-ի սահմանում Գրիգորյան Արշակ Վարդևանի, տարիքը ստույգ չեմ կարող ասել, այս պահի դրությամբ տվյալ չունեմ, ընդունվել է ծայրահեղ ծանր հոգևարքային շրջանում, հիվանդի մոտ հնարավորինս ախտորոշվել է գլխի թափանցող միջանցիկ հրազենային վնասում, արունահոսություն և նաև ագունալ վիճակ։ Իհարկե փորձվել է հնարավորինս անել այն ամեն ինչ կարող էինք, ինչի զորու էինք, կատարվել է սիրտոկային վերակենտանացում, հիվանդին արագ վերցվել է, ինտուբացվել է, վերցվել է արհեստական շնչառության և սրտի անուղակի մերսում է կատարվել։ Բոլոր միջոցառումները վերակենտանացման եղել են անեֆեկտիվ և հիվանդի մոտ ֆիքսվել է կենսաբանական մահ։ Հիվանդը ագոնալ վիճակում գտնվել է մոտ 10-15 րոպե։ Հայաստանի ոստիկանության լրատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից էլ տեղեկացրել են, որ արդեն հայտնի է դեպքի վայրը։ Դիակը հայտնաբերվել է Գրիգորյանների տանն կուղում, նույն տեղում հայտնաբերվել է նաև ատրճանակը, որից արձակվել է կրակոցը։ Դեպքի այլ մանրամասները այս պահին ճշտվում են։ Դեպքի վայրը Դանիել կուղում է, դիակը հայտնաբերվել է տանն կուղում, հայտնաբերվել է նաև ատրճանակ։ Ազամանքները պահվում են, առաջին Վարդևան Գրիգորյանի որդու Արշակ Գրիգորյանի հրազենային վնասվածքից մահվան դեպքով հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 110 և 235 հոդվածների առաջին մասերով սպառնալիքի, դաժան վերաբերմունքի կամ անձնական արժանապատվությունը պարբերաբար նվաստացնելու ճանապարհով անձին անուղակի դիտավորությամբ կամ անզգուշությամբ ինքնասպանության կամ ինքնասպանության փորձի հասցնելու և ապօրինի կերպով հրազեն ձեռք բերելը, իրացնելը, պահելը, փոխադրելը կամ կրելու համար։ Օրագի սրատվականի հետ ունեցած հեռախոսազրույցում Շիրակի մարզի դատախազի պաշտոնակատար Կարեն Գաբրիելյանը նշել է, դեպքի հանգամանքները պարզելու ուղղությամբ կատարվում են անհրաժեշտ քնչական օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Դեպքի վայրի զննության, այնտեղից հայտնաբերված իրերի մասին դատախազը նշել է, այս պահին որևէ այլ տեղեկատվություն տրամադրել չի կարող։ Գյումրիի թիմ ընտրություններում ԲԿ ավագանու ցուցակը գլխավորող Վարդևան Գրիգորյանի ընտանիքում տեղի ունեցած ողբերգության պատճառով քարոզարշավը ժամանակավորապես դադարեցնելու մասին են հայտարարել առաջադրված բոլոր կուսակցությունները։ Բալասանյան Դաշինքի նախարարական շտաբը խորը ցավակցություն հայտնելով Գրիգորյանների ընտանիքին տեղեկացնում է, որ դադարեցնում է նախընտրական քարոզարշավը։ Համախմբում կուսակցության Գյումրիի կառույցի ղեկավար և ավագանու ցուցակը գլխավորող Հովանես Ասոյանը ևս հայտարարություն է տարածել այս առնչությամբ։ Իմ և համախմբում կուսակցության անունից ցավակցում եմ Գրիգորյանների ընտանիքի անդամներին ու հարազատներին Վարդևան Գրիգորյանի որդու Արշակի մահվան կապակցությամբ։
Ինչպես համախմբում, այնպես էլ հայկական վերածնունդ գալա Գյումրիցու ոգի գործարար կուսակցությունները հայտարարել են Քարոզարշավը ժամանակավորապես դադարեցնելու մասին։ Ամեն բան երկրորդական է դառնում, երբ մարդը հարազատ է կորցնում, մենք կիսում ենք Գրիգորյանների վիշտը, ցավակցում ու զորակցում ենք իրենց, հայտարարել է Ալյանս կուսակցությունը։ Հայազգային կոնգրեսի ավագանու ցուցակը գլխավորող Թեկնացու Մեխակյանը և նախընտրական շտաբը ցավակցել են Վարդևան Գրիգորյանին և նրա հարազատներին։ Հայազգային կոնգրեսը դատապարտում է կատարված հանցագործությունը և պահանջում անմիջապես բացահայտել ու պատժել այս հանցագործության կատարողներին, ասված է ՀԱԿ-ի տարածած հաղորդագրության մեջ։ Հայեղափոխական դաշնակցությունը ևս հայտարարություն է տարածել։ Խորը ցավ եմ ապրում այսօր մեր քաղաքում տեղի ունեցած ողբերգության համար, ցավակցում եմ Գրիգորյանների ընտանիքին ծանր կորստի համար, հուսանք, որ իրականությունը կբացահայտվի և հասարակությունը կանի իր հետևությունները։ Խաղաղություն սեր մեր քաղաքին։ Իսկ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր էջում գրել է, որ Արշակ Վարդևանի Գրիգորյանի հետ տեղի ունեցած լուրը լսելուն պես դադարեցրել են Քարոզարշավը և որ տեղի ունեցածը պետք է պատշաճ քննության ենթարկվի։ Շիրակյան Ռայն հեռուստաընկերությունը ևս ցավակցում է Գրիգորյանների ընտանիքին Արշակ Վարդևանի Գրիգորյանի ողբերգական մահվան կապակցությամբ կիսում ծանր կորստի վիշտը։ Գյումրիի Վարդանանց հրապարակում նախապես ծրագրված անկախության 25-ամյակին նվիրված միջոցառումները տեղի չեն ունենա։ Գյումրիի քաղաքապետարանի պաշտոնական կայքի փոխանցումը սեպտեմբերի 21-ի համար նախապես հայտարարված միջոցառումները չեղյալ են համարվում։ Այժմ սահմանային իրավիճակի մասին։ Սեպտեմբերի 19-ի լույս 20-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ ձորքերի շփման գծում հակառակորդի հրադադարի պահպանման ռեժիմը խախտել ավելի քան 20 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափի իրազեկային զինատեսակներից հայ դիրքապահների ուղությամբ արձակել է շուրջ 200 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապատասխանամասերը շարունակում են վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն, խիստ անհրաժեշտության դեպքում դիմելով նաև պատասխան գործողությունների։ Ապրիլին Ադրբեջանը կրկին լայնամասշտաբ ագրեսիա սանձազերծեց Լեռնային Ղարաբաղի դեմ, ինչը հանգեցրեց տեղահանության հերթական ալիքի։ Այս մասին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի փախստականների և միգրանտների հիմնախնդիրների նվիրված բարձր մակարդակի հանդիպման ժամանակ նշել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Էդվարդ Նալբանդյանը։ Իսկ Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովն էլ հայտարարել է, որ Ադրբեջանը Հայաստանից Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ բարի կամքի վրա հիմնված բանակցությունների մեկնարկի է սպասում։ Ղարաբաղյան խնդրի կարգավորման հարցով կոնտակտային խումբը ստեղծվել է Ստամբուլում ապրիլի 13-ից 15-ը կայացած Իսլամական համագործակցության կազմակերպության գագաթնաժողովում, դրանում ներառված է 7 երկիր։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը նոր նշանակումներ է կատարել։ Ինչպես հայտնում են Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության և տեղեկատվության միջոցների հետ կապերի վարչությունից, նախագահի հրամանագրով Աշոտ Մանուկյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության էներգետիկայի և բնական պաշարժների նախարար։ Մեկ այլ հրամանագրով Իգնատի Արաքելյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար։ Վահան Մարտիրոսյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարար, Դավիթ Հարությունյանը Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար։ Նախագահի մեկ այլ հրամանագրով Վարդան Արամյանն ազատվել է Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալի պաշտոնից և նշանակվել Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար։ Վաչե Գաբրիելյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախարար փոխվարչապետ։ Ալեքսան Հարությունյանը նախագահի հրամանագրով ազատվել է Արգենտինայի Հանրապետությունում, Ուրուգվայի Արևելյան Հանրապետությունում, Պերուի Հանրապետությունում և Չիլիի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի պաշտոնից և նշանակվել Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալ։ Վարչապետ Կարեն Կարապետյանի գլխավորությամբ կառավարությունում այսօր սկսվել են Հայաստանի Հանրապետության 2017 թվականի պետական բյուջեի նախագծի վերաբերյալ քննարկումները։ Մինչ քննարկումը սկսելը Վարչապետ Կարեն Կարապետյանը նշել է, որ պետք է արմատապես վերանայել պետական ապարատի առջև դրված խնդիրները, չափելի արդյունքների միջոցով ստուգել իրականացվող աշխատանքի արդյունավետությունը։ Վարչապետի խոսքով պետական ապարատի ծախսերը պետք է կրճատել զգալիորեն և տնտեսումների հաշվին ապահովել անհրաժեշտ գործառույթների պատշաճ կազմակերպումը, ինչը սակայն որևէ կերպ չպետք է անդրադառնա աշխատանքի արդյունավետության վրա և չպետք է իրականացվի աշխատանքի որակի հաշվին։ Կարա
Կառավարության աջակցությամբ հիմնանորոգվել է Իսահակյան գյուղի դպրոցի տանիքը։ Հիշեցնենք, որ այն հրդեհվել էր ընթացիկ տարվա հունվարին։ Տանիքի հրդեհի հետևանքով վնասվել էին նաև դասասենյակներն ու դպրոցի միջանցքները։ Հիմնանորոգման աշխատանքներին զուգահեռ դպրոցում չի դադարել ուսումնական գործընթացը։ Տնօրենի խնդրանքով և Շիրակի մարզպետի թույլտվությամբ ընդամենը 1 օր էր հայտարարվել ազատ, որպեսզի հնարավոր դառնար իրականացնել մաքրման աշխատանքները։ Արմենու Հիմինասյանն է պատմում։ Մեկ-երկու ամիս առաջ այս դասասենյակը ու ոչ միայն սա, այլ հրդեհված Իսահակյանի դպրոցի գրեթե բոլոր դասասենյակներն ավերակի էին նման։ Սրանք հիմնավորապես տուժել էին տանիքում բռնկված հրդեհի պատճառով։ Կրակը չէր խնայել ոչինչ և հրե էր մատնել դպրոցի կտուրն ամբողջությամբ։ Հրդեհաշիջման աշխատանքների ընթացքում էլ կառույցի մասնաշենքերը շարքից դուրս էին եկել։ Ուսումնական գործընթացն արագ բնականոն հունի վերադարձնելու առաջին քայլն արեց Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Պետ բյուջեից հատկացված ֆինանսական միջոցներով հնարավոր դարձավ իրականացնել կտուրի հիմնանորոգում։ Կառավարության որոշմամբ 19 միլիոն դրամ հատկացվել է կտուրի վերանորոգման համար, մոտ վնասվել էր մոտ 750 քառակուսի, ամբողջությամբ վերանորոգվել է, հիմա խնդիր չունենք մենք կտուրի հետ կապված։ Կառավարության աջակցությանը միացան նաև դպրոցի բարեկամ բարերարները, նրանք պարտավորվեցին տրամադրել ֆինանսական աջակցություն ներքին հարդարման համար։ Հրդեհի մարման ընթացքում և դրան հաջորդած օրերին տեղացած անձրևն ևս նպաստել էր, որպեսզի դպրոցում ստեղծված իրավիճակը էլ ավելի ծանրանար։ Ծմեռներ չէ, ճմնը, հետո անձրևները, մանավանդ տարվա կարնան հորդառատ անձրևները ակի մնաց տվել էին դպրոցին, ես ասում եմ ամբողջությամբ 5 տասան շարքից դուրս էր եկել, և հադագը և առաստաղը նույնիսկ ջուրը ներծծվել էր առաջին հարկ։ Ներկա պահին Իսահակյանի դպրոցում այլևս խնդիրներ չկան, տնօրեն ափսոսանքով է սակայն նշում, որ 1978 թվականին շահագործված դպրոցի տանիքը հիմնանորոգվել էր 2005 թվականին և խնդիրներ չկային, ուստի եղած գումարը կարելի կլիներ այլ նպատակի ծառայեցնել։ Դպրոցի երկրորդ մասնաշենքը դեռ նորոգված չէ։ Կտուրը վերանորոգվել էր, ազբոշիֆերը փոխանցվել էր թիթեղյա ծածկույթով, բնական է կարիքը չկար երկրորդ անգամ վերանորոգելու, ուղղակի հրդեհը պատճառով, որ ամբողջությամբ վերանորոգվի։ Դպրոցում 1 կարևոր աշխատանք ևս ավարտված է, ապահովվել է 24 ժամյա ջրամատակարարում, ինչը հնարավորություն է տվել ունենալ ինչպես սառը, այնպես էլ տաք ջուր մանկավարժներն ասում են, սա մեծ նշանակություն ունի հիգիենայի պահպանման և բազմաթիվ առողջական խնդիրներից խուսափելու առումով։ Այս 24 ժամյա շուրջօրյա ջրամատակարարումը ավելի դրական է, պարծպան է, այն ժամանակ բակյով էր, լսվում էր հատուկ պոմբի միջոցով, ջուրը մատակարարվում էր բակին, բակից էլ օգտվում էր դպրոցը, բայց ես պարտպանում, որ առավելությունները շատ են։ Իսահակյանի դպրոցի մաթեմատիկայի մասնագետը նշում է, դպրոցում ստեղծված է ամեն ինչ նորմալ կրթության ապահովման համար։ Միայն 1 նկատառում ունի փորձառու և 40 տարվա աշխատանքային փորձ ունեցող ուսուցչուհին։ Ասում է, լավ կլիներ երեխաները, հատկապես ցածր դասարաններում սովորողները, հեռումնային համակարգիչներից դրականի հետ նորագույն այս տեխնոլոգիան ունի բացասական մեծ ազդեցություն։ Երեխաները հիմնականում համակարգիչից կարճած են, երևի այն պահերը, որ պետք է երեխան ինքնուրույն մտածելակերպ ունենա, համակարգիչից օգտվելով ինքնուրույն չէ դարձել, բարձր է, մաթեմատիկայի ուղղությամբ մանավանդ իր տրամաբանությունը զարգանա, ավելի լավ է, ինքնուրույնությունը ինքը ունենա, էլի պետք է, ես չեմ ասում, որ համակարգիչ պետք չէ, բայց երեխայի ինքնուրույն մտածելակերպը պետք է միշտ առավելություն ունենա։ Արմենու Հիմինասյան, Հովանես Խաչատրյան, օրագից։ Նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրերով Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձի կապակցությամբ Հանրապետության նախագահը պետականության կայացման, պաշտպանունակության, անվտանգության ամրապնդման, իրավակարգի և օրինականության պահպանման, տնտեսության զարգացման, հայրենիք սփյուռք կապերի ամրապնդման և հայապահպանության գործում ներդրած ավանդի, գիտության, կրթության, առողջապահության, մշակույթի և արվեստի բնագավառներում ձեռքբերած ակնառու հաջողությունների համար մի խումբ անձանց պարգևատրել է Հայաստանի Հանրապետության բարձրագույն պարգևներով, շքանշաններով և մեդալներով, շնորվել են նաև պատվավոր և զինվորական կոչումներ։ Տարբեր բնագավառներում ակնառու հաջողությունների հասած հիշյալ անձանց Սերժ Սարգսյանն այսօր նախագահի նստավայրում տեղի ունեցած պարգևատրման հանդիսավոր արարողության ժամանակ հանձնել է պետական բարձր պարգևները։ Հանրապետության նախագահը շնորհավորել է բոլոր պարգևատրվածներին տոնի և պարգևների արժանանալու կապակցությամբ մաղթել հաջողություններ։
ԱՄՆ-ի պետքարտուղար Ջոն Քերին շնորհավորական ուղեր ձեղել Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակի արթիվ։ Շնորհավորական ուղերձում նշվում է, մեջբերում եմ, նախագահ Օբամայի ու Միացյալ Նահանգների ժողովրդի անունից շնորհավորանքներ եմ հողում հայ ժողովրդին անկախության 25-ամյակի արթիվ, որը կնշվի սեպտեմբերի 21-ին։ Վերջին 4 դարում Հայաստանը մեծ առաջընթաց է ունեցել եւ իմ երկրի կառավարությունը պատրաստ է շարունակել սերտորեն աշխատել ձեզ հետ, աջակցելու բարեկեցության ամուր ժողովրդավարական հաստատությունների իրավունքի գերակայության ու տարածաշրջանային խաղաղության կայացման ընդհանուր նպատակներին։ Այս գեղեցիկ տոնի արդիվ լավագույն մաղթանքներ եմ հղում հայ ժողովրդին, ցանկանում խաղաղություն ու բարօրություն առաջիկա տարում մեջբերման ավարտ։ Գյումրու հուսով հարոս մանկապատանեկան թատերական խմբագի հոբելյանական 5-րդ տարվա եւ Հայաստանի անկախության 25-ամյակի արթիվ Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի Գյումրու մասնաճյուղի դահլիճում թատերախմբի անդամները հանդիսատեսին ներկայացրել են նոր բեմադրություն՝ Վիլյամ Սարոյանի «Ոստրեն» եւ «Մարգարիտը», որը արտագաղթի մասին է։ Հուսով հարոսում այժմ ուսանում են Գյումրու գրեթե բոլոր դպրոցներից ընդգրկված աշակերտներ։ Թատերական խմբակի ղեկավար, մշակույթի վաստակավոր գործիչ Սիրանույն Շուկասյանը ցավով է նշել, որ խմբակը չունի սեփական դահլիճ։ Սակայն բարեբախտաբար ինստիտուտի մասնաճյուղի տնօրեն Հակոբ Զիլֆիմյանը անհրաժեշտության դեպքում այն տրամադրում է խմբակին ներկայացումներ ցուցադրելու համար։ Ես շնորհակալ եմ այն ծնողներին, որոնք հավատացել եւ կապվել են մեր հուսով հարոս ստուդիայի հետ եւ իրենց երեխաներին վստահել են, որ գալիս են մեր ստուդիա։ Գալիս են շատ անմշակ, բայց եթե դուք ճանաչեք մեր երեխաների փոփոխությունը 3-4 ամսից հետո, դուք ինքներդ կուրախանաք, որ այդպիսի լուրջ, շատ լուրջ աշխատանք է տարվում փոքրիկների հետ։ Ես այսօր երջանիկ եմ, որ մենք Սարոյան ենք հանձնել, որովհետեւ Սարոյանը դա բարձրակետն է մարդկության, բարության, բարոյականության բարձրակետն է, եւ երեխաներին հաջողվեց այդ մասին հաղորդակից դարձնել դահլիճին։ Շարունակում ենք թողարկումը։ Լենինականում ծնված ռեժիսոր, սցենարիստ եւ պրոդյուսեր Արմեն Գասպարյանն այժմ ապրում է Կալինինգրադում, սակայն ծննդավայրն իր դրոշմն է դրել նրա մտածողության վրա։ Իր հոգու ստեղծագործական ճիճն այստեղ է ծնվել, որը ոչ միայն լսելի, այլև հոգեհարազատ է դարձել աշխարհի տարբեր ծայրերում ապրող մարդկանց համար։ Արմեն Գասպարյանը կինոկրթությունը ստանալով Մոսկվայի կինեմատոգրաֆիայի համամիութենական ինստիտուտում նկարահանել է բազում ոչ խաղարկային ֆիլմեր, որոնք տարբեր միջազգային կինոփառատոնների մրցանակների են աշանացել, բերելով նրան միջազգային ճանաչում։ Այժմ էլ ռեժիսորը լի է ստեղծագործական գաղափարներով, որոնք անշեղորեն պատրաստվում է կյանքի կոչել։ Հերթական անգամ լինելով Գյումրիում, նա հաճույքով է համաձայնել կիսվել իր ծրագրերով։ Ես Կեշտան, որ կոնե փող աշխատին։ Կեշտան կոկան, Կեշտան կոկանելի։ Բայց օրինակ ես չեմ ուզի Կեշտան ստեղից։ Ռեժիսորի գողացված մանկություն ֆիլմը, որ գողտրիկ պատմություն է Գյումրու հազարավոր անօթևան ընտանիքներից մեկում ապրող աղջնակի Նինա Տայանի մանկության մասին, այս տարի Վանում կայացած միջազգային կինոփառատոնում մրցանակի է արժանացել լավագույն վավերագրական ֆիլմ անվանակարգում։ Մինչ այդ ֆիլմը ցուցադրվել էր Անկարայում կայացած փառատոնի արտամարտության ծրագրում, այժմ ռեժիսորը պատրաստվում է 3 վավերագրական ֆիլմերի միջազգային նախագծեր իրականացնել։ Այդ նպատակով Գյումրիում հիմնել է Արմենֆիլմ կինոընկերությունը։ Ռեժիսոր Արմեն Գասպարյանի հաջորդ քայլը կլինի բանալի գեղարվեստական ֆիլմի ստեղծումը։ Այդ գեղարվեստական ֆիլմի սցենարը, որ արդեն պատրաստել, գործողությունը այդ 15 թվականին է, դա միջազգային կինոպրոյեկտ է, պետք է լինի համատեղ Գերմանիայի, Ֆրանսիայի ու Թուրքիայի հետ, Հայաստանը այստեղ չի մասնակցում։ Ու այստեղ հիմնական հարցը սցենարը պատրաստել, այստեղ հիմնական հարցը նկարահանումների թույլատրությունն է, որտեղ գործողությունը տեղի է ունենում Մուշ քաղաքում եւ Տերզորի անապատում։ Մենք եղել ենք այնտեղ, արդեն նախնական Նատուրայի location-ների մանկալու հարցերը պարզելու համար, այդ տեսակ թեմաներով ֆիլմը գարելը կոնկրետ Թուրքիայում շատ դժվար է։ Այս նախագիծը, ինչպես ասում է Արմեն Գասպարյանը, լուրջ գործընկերներ ունի եւ կարծում է, որ Թուրքիայում նրանք կարող են օգնել Մուշում նախատեսված նկարահանումների հարցում, միշտեր Տերզորում սիրական պատերազմի պատճառով իհարկե դա անհնար կլինի։ Դերասանների ընտրության հարցում նույնպես արդեն հստակ պատկերացում կա։ Դերասանները պետք է լինեն 3 տեղից՝ Ֆրանսիայից, Թուրքիայից, երևի արդակին նմանություն ունեցելով Բոսնիայից, Հունաստանից, Բուլղարիայից, դա շատ են անում։
դա արդեն կաստինգի հարց է, Հայաստանը տանրապես չեմ անում, որովհետև դերասանական վիճակը Հայաստանում դա ոչ թե կատաստրոֆա է, այլ ազգային կատաստրոֆա է, դա խայդարագություն է, կինոթատրոնը դա ոչ Կավեն է, ոչ Շտոկզեկակ դա է։ Ռեժիսորի հայկական հաց ֆիլմի եվրոպական պրեմիերան կայացել է Վատիկանի հեռուստատեսությամբ։ Ֆիլմն արժանացել է ԱՄՆ-ի բողոքական հունահրավնայական եկեղեցիների հավանությանը։ Իմ տուն եղենցի Տավաջան, տղեք, հասկացեք, իմ սիրտ վիրավոր է։ Մոսկվաբնակ գրող Կիմ Պաքշին ասել է, թե հայկական հաց ֆիլմը խիստ դաժան և այլաբանական չէ, այն անչափ հոգեհարազատ է իրեն։ Արմեն Գասպարյանի համոզմամբ ֆիլմի գնահատականը տվողը փորձագետներն ու հանդիսատեսն են, իսկ եթե ֆիլմը չկա էկրանին, ուրեմն ավելորդ է խոսել դրա մասին։ Միշտեղ Արման Գասպարյան ռեժիսորի ֆիլմերի հաղթարշավը շարունակվում է միջազգային փառատոներում։ Այս առումով նա ասում է, թե մինչ օրս ծախողում չի ունեցել։ Արմեն Գասպարյանի սպիտակորը Բուենոս Այրեսում արժանացել է մեծ վարպետության և հայ ժողովրդի պատմական անցյալի արտացոլման համար մրցանակի։ Ռեժիսորն այս ֆիլմը ցանկանում է ներկայացնել Վանի միջազգային փառատոնին։ Գլխավոր խոչընդոտը ֆիլմի թեման է, որ կարող է թուրքական ինքնության նկատմամբ վիրավորանքի դրսևորում դիտվել, սակայն փառատոնի կազմ կոմիտեն անվտանգության նախնական երաշխիք արդեն տվել է։ Սամվել Հունանյան, Արման Գասպարյան, Օրագիծ։ Միջազգային լրահոսից Ջեբհատ ան-Նուսրա ահաբեկչական խմբավորման գրուհայինները զանգվածային հարձակում են սկսել Հալեպի հարավարևմտյան շրջանում։ Այս մասին Ինտերֆաքս գործակալությանը հայտնել են Սիրիայում հակամարտող կողմերի հաշտեցման ռուսական կենտրոնից։ Ներկա պահին սիրիական կառավարական զորքերը կատաղի պաշտպանիչ մարտեր են մղում ահաբեկիչների խմբերի առաջընթացը կանխելու և նրանց Հալեպի կենտրոնական մաս ներս չթողնելու համար։ Այս պահին ճշտվում է, արդյոք զոհեր կամ վիրավորներ կան բանակայինների և խաղաղ բնակիչների շրջանում, թե ոչ։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովն ու ԱՄՆ-ի պետքարտուղար Ջոն Քերին մոտ ժամանակներս հանդիպում կունենան ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակներում։ Քաղաքական գործիչների հանդիպումը կկայանա այսօր։ Պետքարտուղարն ու նախարար Լավրովը հանդիպում կունենան մոտ ժամանակներս, կամ գիշերվա ընթացքում, կամ էլ երեքշաբթի, հաղորդել է աղբյուրը։ Միջազգային այլ նորություններ թարգմանաբար և տեսաշարով կներկայացնի իմ գործընկեր Հայկան Հուշարյապետյանը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը ժամանել է Նյու Յորք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նիստին մասնակցելու համար։ Նշվում է, որ Էրդողանը գլխավոր ասամբլեայի շրջանակում հատուկ ելույթ է ունենալու փախստականների թեմայով, համաժողովի ընթացքում, ինչպես նաև առանձին հանդիպումներ է ունենալու Իրանի, Ուկրաինայի և Քաթարի ղեկավարների հետ։ Ստամբուլի միջազգային օդանավակայանում կազմակերպված մամուլի ասուլիսի ընթացքում Էրդողանը թուրք լրագրողներին հայտնել է, որ ինքը ԱՄՆ-ում անպայման առիթն օգտագործելու է նաև հուլիսի 15-ի հեղաշրջման փորձի կազմակերպիչ համարվող թուրք կրոնական քաոսիչ Ֆեթուլլահ Գյուլենի արտահանձման և Սիրիայի տարածքում քրդական ազգային ջոկատների մասին խոսելու համար։ Նա նաև մեղադրել է ՄԱԿ-ին և միջազգային հանրությանը սիրիական ճգնաժամին անհաղորդ մնալու համար։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակում մեկնարկում է բարձր մակարդակի ընդհանուր քաղաքական բանավեճը, այս կապակցությամբ մեկ շաբաթ շարունակ Նյու Յորքում են գտնվելու 130-ից ավելի պետությունների ու կառավարությունների ղեկավարներ և 50-ից ավելի արտգործնախարարներ։ Հայտնի է, որ նրանք ելույթ կունենան ՄԱԿ-ի ամբիոնից ու կանցկացնեն մոտ 1000 հանդիպում։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 71-րդ նստաշրջանի մասնակիցների ուշադրության կենտրոնում են գտնվելու սիրիական հարցը, փախստականների ու ներգաղթյալների խնդիրը Մեծավոր Արևելքում և Աֆրիկայի հյուսիսում տիրող իրավիճակը, ինչպես նաև Հյուսիսային Կորեայի կողմից ահագնացող միջուկային սպառնալիքի թեման։ Այդ ֆոնին Հյուսիսային Կորեան նոր գերարակ հրթիռային շարժիչից համակային փորձարկումներ է իրականացրել։ Երկրի ղեկավար Կիմ Չեն Ինն այցելել է տիեզերական կենտրոն, որտեղ ընթացել է հրթիռային շարժիչի փորձարկումը։ Աղբյուրը նկատում է, որ շարժիչի ճիշտ պատրաստման դեպքում Հյուսիս Կորեական հրթիռակիրները կկարողանան տիեզերք արձակել տարատեսակ արբանյակներ, որոնց շարքում կարող են լինել նաև երկրին հետևելու համար նախատեսված մոդելներ։ Ավելի վաղ ԶԼՄ-ների կողմից շրջանառվել է ժլուր, որի համաձայն Հյուսիսային Կորեան կարող է մինչև տարեվերջ մոտ 20 միջուկային ռումբ արտադրել։
Ճապոնական Կյուսու և Սիկոկո կղզիներում մալակաս թայֆունի պատճառով ավելի քան 100 ներքին չվերթ է չեղյալ հայտարարվել, ավելի քան 32,000 բնակիչ ստացել է տարհանման մասին հրահանգ։ Սիկոկո կղզիում Տոկուսիմա պրեֆեկտուրայի լեռնային շրջաններում տարհանման մասին հրահանգ է ստացել մոտ 30,000 բնակիչ։ Թայֆունի մոտենալուն պես սողանքների և փլուզումների վտանգի պատճառով քամին և անձրևները մի քանի շրջաններում էլեկտրամատակարարման խափանումների պատճառ են դարձել։ Ինչպես հայտնել է գեոդոգործակալությունը, Կագոսիմա պրեֆեկտուրայում առանց էլեկտրականության մնացել 246,000 բնակիչ։ Իսկ Լոս Անջելեսում սեպտեմբերի 18-ին կայացել է ԱՄՆ-ի գլխավոր հեռուստատեսային մրցանակաբաշխությունը Emmy Awards-ը, որն այս տարի անցկացվում էր 68-րդ անգամ։ Ինչպես նշում է Daily Mail-ը, նշանակալի միջոցառումն անցկացվել է Microsoft Theatre-ում, որտեղ մրցանակաբաշխության արդիվ հավաքվել են մշակույթի հայտնի գործիչներ ու այլ բնագավառների երևելի ներկայացուցիչներ։ Emmy մրցանակաբաշխության առաջնորդությունը հերարցակվել է ABC հեռուստալիքով։ Ինչպես նշում են ԶԼՄ-ները, Nielsen սոցիոլոգա-մարքեթինգային ընկերության ներկայացրած տվյալների հեղումով, այս տարի մրցանակաբաշխությունը դիտել է ռեկորդային ցածր քանակությամբ հեռուստադիտող։ Հայտնի է, որ Emmy Awards 2016-ը դիտել է 11,300,000 մարդ, մինչդեռ ABC-ի հեռուստալսարանը կազմում է միջինը մոտ 26 միլիոն մարդ։ Եկանուշ Հայրապետյան, Օրագից։ Այժմ իդրա հոսը սպառված է, հետևեք նաև մարզաշխարհի նորություններին, կհանդիպենք։ Կայացել է Հայաստանի առաջին խմբի առաջնության 6-րդ տուրը։ Աշտարակի Քասախի մարզիկ մարզադաշտում Երևանի Արարատ 2-ը հյուրընկալեց Գյումրիի Շիրակ 2-ին։ Եթե արարացիները մրցաշարային աղյուսակի առաջին քարյակում են ու աշխատում են մրցանակային երյակում տեղ ունենալու համար, ապա մեր թիմն առայժմ չի փայլում խաղայի կայունությամբ, ինչը հերթական անգամ մատնանշեց այս արտակտա հանդիպումը։ Առաջին խաղակը ստացավ ցածր արագությունների նշանաբանով և որոշակի տարածքային առավելություն ունեին Արարատ 2-ի ֆուտբոլիստերը, հենց նրանք էլ բացեցին հաշիվը։ Աֆրիկացի արձակվող Պոլ Ասու Օշին ամենի ճարեց բարձր մակարդակով։ Նա ընդունեց գնդակը Շիրակ 2-ի տուգանայի հրապարակի մատույցներում, այն հարմարեցրեց ձախ ոտքին և տպավորի չարվածով գնդակն ուղարկեց հորիզոնական դարպասաձողի տակ։ Դա իսկապես անորսալի հարված էր և թիմերը հանգստի գնացին արարացիների նվազագույն առավելությամբ։ Այդ միջումից հետո գյումրեցիները փորձեցին սրություն մտցնել իրենց գործողություններում և դաշտում ծավալվեց բաց ֆուտբոլ։ Դրանից չայեց մեր թիմի մրցակիցը։ Երկրորդ խաղակեսի միջտամասում 62-րդ րոպեին Արարատ 2-ը ձախ եզրային գոտում ձեռնարկեց բազմակայել կոմբինացիա, արդյունքում գնդակը ստացավ Նորիկ Ավդալյանը և ոչ ուժեղ հարվածով այն ուղարկեց հեռավոր անպաշտպան անկյունը 2-0։ Նման հաշվի պարագայում դժվար էր կանխատեսել, որ Շիրակ 2-ին կհաջողվի փրկել խաղը, բայց պատասխան գոլը խփելու համար հյուրերն անցան ավելի լայնամասշտաբ գործողությունների։ Դա հեշտացրեց արարացիների հակագրողներ կազմակերպելու տակտիկան, ու շուտով մեր դարպասապայի դեմ մեն-մենակ դուրս եկավ տանտերերի արձակվող Նորիկ Ավդալյանը։ Մեր դարպասապային ոչինչ չէր մնում, քան կասեցնել մրցակցի առաջխաղացումն անթույլատրելի հնարքով։ 11 մետրանոց նշակետին մոտեցավ Մեհեր Սաֆարյանն ու անարգել գրավեց Շիրակ 2-ի դարպասը։ 3-0 հաշվով հաղթանակը հնարավորություն տվեց Արարատ 2-ին տեղ զբաղեցնել լավագույն երիակում հավաքած 10 միավորով, իսկ Շիրակ 2-ը 6-րդ տեղում է և ունի 6 միավոր։ Մեր թիմը հաջորդ հանդիպումը կանցկացնի սեպտեմբերի 26-ին, քաղաքային մարզադաշտում ընդունելով անցած առաջնության հաղթող Ալաշկերտ 2-ին, իսկ առաջատարը Բանանց 2-ն է, որը վաստակել է 18 միավոր։ Սամվել Աղանյան, Արա Կյուրեղյան, Օրագից։